դիվերսիֆիկացնելու ենք Հայաստանի տնտեսությունը, ներսի թշնամիներից ազատվելու ենք, գործակալական ցանցը փակելու ենք, գործակալների տեղ այլևս չի լինի քաղաքական դաշտում, Հայաստանում բարձր տեխնոլոգիական ռազմարդյունաբերություն է զարգանալու, Հայաստանում չիպերի, ասում եմ մի հատ գործարան չեք բացի, արա չիպերի գործարան է բացվում, չիպերի արհեստական բանականության, սրանց համար գործարանը մենակ իրանց կալուգայում եղած գործարանների պատկերացումն է, չիպերի գործարանը մեզ հենց այդ էր պետք, ես երկար ժամանակ դա էի ասում, մեզ պետք չի հազար հատ ուրիշ փոքր գործարան, մեզ ավելի լավ է դրա տեղը մի հատ արհեստական բանականության գործարան ունենանք, որովհետև դա ապագայի տեխնոլոգիաներն են, հազար ուրիշ գործարան Ադրբեջանն էլ կբացի։ Ադրբեջանն էլ կբացի, չգիտեմ, կարի, մրգեղենի եւ բանջարեղենի գործարաններ։ Դրանով մենք երբեք չենք մրցակցի։ Ադրբեջանը ունի նավթ, մենք չունենք, դրա համար էլ առաջ գնաց։ Մենք պետք է ունենանք 21-րդ դարի նավթը, արհեստական բանականություն եւ չիպեր։ Ամերիկայի շնորհիվ դա կանենք, որ Հայաստանը Իսրայելի նման պետություն դառնա։ Այլ ոչ թե Բելարուսի նման կալխոզ։ Ինչ կներեք։ Ոչ թե Բելարուսի նման կալխոզ, այլ Իսրայելի նման եւ Սինգապուրի նման բարձր տեխնոլոգիական, փոքր բայց շատ հզոր, գերհզոր պետություն եւ բանակ։ Նրան պետք է ասնենք առասարակ, որ մեր բանակը արհեստական բանականության շնորհիվ այդքան ԱԹՍ ունենանք, տասնյակ հազարավոր ԱԹՍ ունենանք, տասնյակ հազարավոր հայկական արտադրության ԱԹՍ, որ որևէ մեկը գիտենա, որ Հայաստանի վրա հարձակվելու դեպքում այդքան ԱԹՍ է գալու, որ իրանց ոչ մի համակարգներ դրա հետ չեն կարողանալու աշխատել։ Ամբողջ մեր երիտասարդ սերունդը հայրս միշտ ասում էր, պետք է բոլորին սովորացնենք, որ կարողանան ԱԹՍ-ներ եւ ռոբոտներ վարել։ Հայը չպետք է սահմանին զոհվի։ Դրա համար մենք ԱԹՍ-ներ եւ ռոբոտներ ունենք, որը եւ պետք է կառուցենք այդ ռոբոտները, որոնք մեր տեղը պատերազմել կանեն, եթե պետք լինի։ Հայը խելք ունի, խելք։ Դա է մեր զենքը, հայի խելքը։ Ոչ իրանց գումարները այդ Ռուսաստանում վաստակած կամ տրված, ոչ իրանց դղյակները, ոչ իրանց ախրանի պետերը եւ այլն, ոչ էլ իրանց մեքենաները կամ ուրիշ բաները, հա։ Հայ գլխավոր այդ Քոչարյանա սերժական այդ Ղարաբաղյան կլանի վարչապետը ճիշտ ասում պսևդո էլիտա։ Իրանց մոտ էլիտան նա է, ով ավելի լավ ազգը թալանել է, դա է էլիտան։ Ով ավելի լավ նսեմացրել է ազգը, ծնկի է բերել ազգը, դա է էլիտան, հասկանում եք։ Ով ավելի շատ փող ունի, դա է էլիտան։ Հարուստ է, գողացել է, ով ավելի շատ է գողացել պետությունից, էլիտան դա է։ Ով հարկ չի վճարել, դա է էլիտա համարվել իրանց համար։ Վարչապետ Փաշինյանը հիմա եւ մենք բոլորս փոխում ենք դա հակառակը։ Այդ մարդիկ ոչ թե էլիտա են, այդ մարդիկ ամենավատ տեսակն են հայ։